Պարոն Պետրոսյան, կներկայացնեք, թե ինչ քննարկում է տեղի ունեցել, ինչ արդյունքների եք այսօր հասել այս քննարկման արդյունքում։ Եվ արդյոք շարունակական է լինելու։ Ես ներողություն եմ խնդրում, բայց հանդիպման բովանդակության մասին իրականում կապ պայմանավորվածություն, որ չեն կարող բարձրաձայնել, թերևս սա կարող եմ ես հստակ այս պահին ասել, բայց գործընթացները լինելու են անպայման շարունակական, բայց բովանդակության մասին ներողություն խնդրում։ Այս իշխանություններն ամեն գնով փորձում են, այսպես ասած, չեզոքացնել արցախցիների սուբյեկտայնությունը, նրանց այսպես չընդունելով, ժամանակ չունենալով, չտրամադրելով եւ խնդիրները միայն սոցիալական այսպես շղարշով ծածկելով։ Ինչ սпасել, արդյոք քննարկվել է այստեղ Հայաստանի իշխանությունների հետ գործակցելու տարբերակները եւ արդյոք հնարավոր է դա այս իշխանությունների պարագայում։ Բազմաթիվ հարցեր են իրականում քննարկվել եւ որոնք դեռ քննարկվելու են, բայց շատ կարեւոր մի խնդիր կա, որ մենք պետք է ֆիքսենք։ Իրականում այս գործընթացի շրջանակում որևիցե մեկը չպետք է Արցախի մեր հայրենակիցներին դիտարկի որպես ներքաղաքական որոշ process-ների ռեսուրս։ Սա շատ հստակ է, որ մենք պետք է ֆիքսենք։ Իսկ ինչ վերաբերում է իշխանության մտադրություն կամ ակնկալիք, տեսեք, մեր կողմից բնականաբար, որ ես ուղղակի որոշակի այդպիսի հայտարարություններ իմ ականջով ընկել են, դրա համար ես ուզում եմ, որ եւս մեկ անգամ սա ֆիքսենք։ Իսկ ինչ վերաբերում է իշխանությունների կողմից սուբյեկտայնության եւ մնացածին, որևիցե մեկը, մասնավորապես իշխանությունը, իրավասու չէ քննարկելու սուբյեկտայնության հարցը կամ իրավասու չէ վերջ դնել կամ փակելու Արցախի էջը, եւ որևիցե մեկը դա չի կարող անել։ Այսինքն Արցախի հարցում այդ փաստաթուղթը, որը ստորագրվել է, ասում են իրավական հիմքեր չունի, հանրակրթվեով է ստեղծվել Արցախի հանրապետությունը, ինչ պիտի լինի, հա, դուք այդ հարցով ինչ քննարկում եք ունեցել։ Ես եւս մեկ անգամ պետք է ներողություն խնդրեմ, շատ կարծում եմ մոտ ժամանակներում մենք դրա հարցի պատասխանը անպայմանորեն կտանք, բայց ես ասեմ, որ ժողովրդի կողմից ձևավորված եւ ստեղծված հանրապետությունը որևիցե մեկի կողմից չի կարող ուղղակի լուծարվել։ Բայց պիտի լինի, այսինքն Չեղյան պիտի ենթադրում եմ, որ այո։ Շուտ առաջ կան երկու հնչող այդ վտանգները եւ հայտարարությունները հաշվի առել եք, այսինքն այդ հետևանքները հաշվի առել եք, քննարկվել է այսօր։ Ինչպես արդեն ասացի, բավականին տարբեր հարցեր են քննարկվել, բայց կարծում եմ վտանգների առումով այդ օրակարգը բավականին կեղծ է, որովհետեւ ինչպես տեսնում եք, այս գործընթացը չի կազմակերպվում իշխանության կողմից, եւ այսինքն չկա որևիցե ուղիղ վտանգ, հա, որ իշխանությունները որևիցե գործընթաց են իրականացնում, որով կարող են նախա կամ որի արդյունքում կամ հետևանքով կարող է տեղի ունենալ պատերազմական գործողություններ։ Սա ավելի շատ հասարակության, հա, ինքնակազմակերպման արդյունքում է այս հանդիպումը տեղի ունեցել, եւ եթե մենք այդ տեսանկյունից նայենք, ապա մենք մշտապես պետք է վախենանք, որ որևիցե բան չպետք է ուղղակի կազմակերպել, որը կարող է տանի ազգային շահերի կամ պետական շահերի սպասարկմանը, որովհետեւ մենք պետք է վախենանք, որ Ադրբեջանը դրան շատ բացասական կարձականքի։ Սա ելեմ կրկնում, իշխանությունը չի կազմակերպել։ Առանց իշխանությունների հանդիպումներ, քննարկումներ, կոպիտ ասած, որ ինչ, մենք դա ենք ուզում հասկանալ, ճանապարհային քարտեզը դեպի ուր։ Ես անձամբ շատ ուրախ կլինեի, որ մենք ունենայինք մենք ունենայինք այնպիսի իշխանություն, որ նման հանդիպումների կարիքը որպես այդպիսին ընդհանրապես չլիներ, որը ըստ էության դուրս է մեր պատկերացումներից, այսինքն Արցախի պետականության էջը հակելը կամ Արցախի հանրապետության ճակատագրի վրա խաշխաշելը ազգային անվտանգության սպառնալիք է, եւ սա միայն տեխնիկական եւ իրավական հարթության մասին չէ խոսքը, որտեւ Արցախը ոչ միայն եղել է մեր ֆիզիկական անվտանգության գրավականներից մեկը, այլ նաեւ մինչեւ այսօր Արցախի օրակարգը կա մեր հոգևոր անվտանգության առանցքային բաղադրիչներից մեկը որպես։ Սա շատ կարևոր է ֆիքսել։ Գիտեմ, որ այսօր այդքան նորաձև չէ, հա, խոսալ մի փոքր ավելի խորքային նաև հարցություններից, մենք բոլորս ուզում ենք խոսել միայն այս վայրին, այս վարկյանի գործընթացներից, բայց կան բազմաթիվ կոմպոնենտներ, որոնք քաղաքականության, մասնավորապես պետականության շրջանակներում երբեք չեն կարող շրջանցել։ Բայց ոքի ակցիաներ սկսելու ինչ որ բաներ քննարկել եք, համաձայնության եկել եք փորձային պայքար սկսելու։ Բացարձակապես նման բաներ չի քննարկվում, եւ ես ասեմ, որ
այս ֆորմատի շրջանակներում նման բան երբեք չի լինելու։ Ես ինչպես արդեն նշեցի, Արցախի մեր հայրենակիցների գործոնը որևիցե կերպ չի կարելի դիտարկել ներքաղաքական պրոցեսներում որպես ռեսուրս։ Ես խնդրում եմ սա հստակ ամրագրեք, որտեղ սա ամբողջությամբ այլ օրակարգ է, որը դուրս է այդ տրամաբանությունից։ Սա պետք է ամբողջ իշխանությունների հերացման քննարկում եք։ Բացարձակապես դրա մասին խոս չի գնաց։ Ինչպես ասեցի, մեր հիմնական խնդիրը այդ անուն նաև գրում էր հանձնախումը, Արցախի պետականության պահպանման հանձնախում, օրակարգը եղել է դա։ Այսինքն գործ հաջողականությամբ դրան հասնելու համար, եթե 2024 թվականի հունվարի 1-ից Արցախի Հանրապետությունը դադարելու է գործունենա, եթե Ստեփանակերտի հրապարակում Ադրբեջանի դրոշն է բարձրացված եւ Լեռնային Ղարաբաղի զորքը դուրս է բերված, այլ այնտեղ ինչ է մնում, ո՞նց է պայքարելու, բնակչություն էլ չկա, մենք ո՞նց ենք նպաստելու Արցախի հայապահպանության։ Ձեզ բնականաբար այս հարցերի պատասխանները անպայման կլինեն, որոնք իդեպ այդ հարցերի պատասխանները մենք նոր չէ որ ձևավորելու ենք, այդ հարցերի պատասխանները նաև պատմության շատ տարբեր ժամանակահատվածներում տրվել են եւ այն process-ը, որը մենք փորձում ենք նախաձեռնել եւ առաջ տանել, իրականում հենց ունի բավականին շատ պատմական նախադեպեր եւ դրանք ուղղակի դուրս են կենացային տրամաբանությունից եւ խնդրում եմ այս ֆորմատը կամ սրա տրամաբանությունը հանկարծ չշփոթել, տեսեք հանկարծ չշփոթել արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության եւ մնացած այդ սա որևիցե աղերս չունի դրա հետ, իսկ որպես այդպիսին պետությունը, հա, գլոբալ առմամբ ունի երկու կոմպոնենտ, մեկը հողն է, մյուսը ժողովուրդը, այս պահին օկուպացված է Արցախը, բայց Արցախի մեր հայրենակիցները, իրենք կան եւ Հայաստանի Հանրապետություն, համայնքը գոյություն ունի, այստեղ է նաեւ իրենց կողմից լեգիտիմ ընտրված իշխանությունը, եւ եթե մենք իրականում ուզում ենք պահպանել հավակնությունները եւ մեր իրավունքները Արցախի նկատմամբ, մենք այս երկրորդ կոմպոնենտը անպայմանորեն պետք է կարողանանք պահպանել, որտեղ Արցախի մեր հայրենակիցների հավաքական շահերի ներկայացնողը եւ նաեւ նրանց հավակնությունների ամրագրողը, ոչ միայն ներքին մակարդակում, այլ նաեւ արտաքին, դա այն իշխանությունը կազմակերպա իրավական այն ֆորմատը, համանդրական այն կարգն է, որը որ կա, սա պետք է հաշվի առնել։ Ուրիշը, եթե մենք փորձում ենք վերջնականապես Արցախի էջը փակել, ապա այս ամենի կարիքը ընդհանրապես չկա, բայց եթե մենք պահում ենք Արցախի էջը բաց եւ շարունակում ենք ունենալ մեր հավակնությունները, սա այս process ուղղակի այլ ընդրանք չունի։ Ես իշխանությունների փոխարեն որևիցե պատասխանատու եմ, բայց եւս կանչել եք Արցախի, չեն արձագանքել, պատճառը որն է եւ արդյոք ձեր գործողությունները Արցախից պատգամավորներ կային որոշակի բանակ խոսակցներկա, որ իշխանության կողմից են ուղղորդում, նման ուղղորդում ունեք դուք։ Մենք ենք իշխանության կողմից, բացարձակապես որևիցե աղերս չունի այս գործընթացը իշխանության կողմից ուղղորդված որևէ պրոցեսի հետ, իսկ ինչ վերաբերում է Արցախից պատգամավորներին, ապա Արցախից պատգամավորներ եւս ներկա են։ Այսօրվա իշխանությունները ովքեր են։ Ներողություն, անկեղծ ասած ես չեմ համաձայն, ես կարող եմ անունները հնչեցնել, թե ոչ, դրա համար ներողություն եմ ցածրում։ Սամվել Շահրամանյանը գոնե ձեզ ինչ որ հստակ պատասխաններ տվեց, իր հարցազրույցը ավելի շատ այսպես հարցեր էր առաջացրել, քան պատասխաններ տվել։ Հնարավորության սահմաններում շատ ավելի բաց եւ մանրամասն ներկայացվեց այն, ինչ տեղի է ունեցել, այն ողջ իսկությունը, որը որ տեղի է ունեցել մինչև Արցախի մեր հայրենակիցները ցեղասպանության վտանգի ներծդուրս գալը։ Հնարավոր է իրականացնել այս իշխանությունների օրոք։ Գիտեք, կա, ես կարծում եմ, որ միշտ հնարավոր իրականացնել ամեն ինչ, եւ եթե մի բան թվում է, թե հնարավոր չէ իրականացնել, դա չի նշանակում, որ այն պետք չէ իրականացնել։ Մենք պետք է առաջնորդենք մի շատ պարզ հստակ բանաձևով, պետք է անենք անհրաժեշտը, հետո հնարավորը, եւ հանկարծակի կտեսնենք, թե ոնց ենք իրագործում անհնարինը։ Պետք չէ մեզ այս փուլի սահմանափակել անտեսանելի հրեշներով եւ հսկայական մեծ խոչընդոտներով։ Այս պահին, եթե մենք ուզում ենք պահպանել մեր հավակնությունները Արցախի նկատմամբ եւ մեր իրավունքները եւ նաեւ մնացած այլ գործոնները, որի մասին խոսեցի, ապա դրան տանող անհրաժեշտ քայլերը որոնք են, մենք գտնում ենք, որ դրան տանող առաջին անհրաժեշտ, բայց ոչ բավարար քայլը այդ ինստիտուտների կենսագործունեության ապահովումն է, որը թույլ է տալիս նաև Արցախի մեր հայրենակիցների հավաքական առաջնորդությունը կազմակերպանալ։ Իշխանությունները ձեզ կաջակցել են հարցում։ Օրինակ նախագահական գործ, չեմ կարող համաստարանը, որը իրենց քաղաքական ոչ մի ինստիտուտ չի ներկայացնում, այս պահին փորձում են լղոզել, փակել եւ այդ թեման ուղղակի փակվում է։ Այսինքն ինչպես եք պատկերացնում մնացած ինստիտուտները, որոնք քաղաքական են իրենց բովանդակությամբ։ Գիտեք, մենք այս օրակարգը չէինք ունենա, եթե չլիներ
այս հստակ քաղաքականության տարամիտվածությունը, այսինքն այստեղ չկա, հա, նաև իշխանության կողմից հստակ գիծ, սա չէ լինի, եթե մենք չունենանք այս իրականությունը, բայց ելի եմ ասում, մենք ունենք, ձևակերպել ենք այս խնդիրները, որին անպայման գնալու ենք դրա լուսման ճանապարհով, իսկ ինչ վերաբերում որ դուք ասում եք թե ինչ ճանապարհով, հենց այսօրվա հանդիպումը հենց դրան է վերաբերում, որտեղ որ ես արդեն երևույթում խնդրեցի, որ չեմ կարող բարձրացնել, բայց անպայման մոտ ժամանակներս հուսով եմ, որ մենք ավելի մանրամասը կկարողանանք ձեզ տեղեկացնել, թե ինչ քայլեր են ձեռնարկվելու եւ այդ քայլերը ինչ նպատակ են սպասարկելու եւ ինչ արդյունավետություն եք ակնկալում ունենալու։ Հանդիպումները փակ չեն լինելու, պարոն Պարոն։ Ո՞նց եք անելու։ Փակ չեն լինելու։ Ձեր ծրագրերի մասին իշխանությանը տեղեկացնել եք համագործակցելու առիթով։ Մենք առանձնահատուկ որևիցե մեկին տեղյակ չենք պահել։ Իշխանությանը եւս մենք տեղյակ չենք պահում, որովհետեւ իշխանությունը որպես այդպեսին ըստ էության իր դիրքորոշումը հայտնել է Արցախի վերաբերյալ եւ արցախյան հարցի վերաբերյալ, իսկ ինչ վերաբերում է մնացած հանդիպումները արդյոք կլինեն փակ թե ոչ, դա ընթացս երևի թե ավելի պարզ կդառնա։ Պարոն Պետրոսյան, առանց իշխանության հետ երկխոսության համագործակցության ո՞նց եք պատկերացնում այդ ինստիտուտների կենսագործունեությունը, այսինքն լավ ընդունենք, գործում է Արցախի նախագահականը, ո՞նց եթե չկա իշխանության հետ երկխոսություն։ Տեսեք, այս պրոցեսը, ինչպես ես արդեն նշեցի, անհրաժեշտ ոչ բավարար պայմանը, եւ սա պետք է իրականացվի հնարավոր բոլոր միջոցներով։ Այս գործընթացի մեջ մենք ասել ենք, որ մենք բաց ենք ցանկացած աջակցության, ցանկացած, որ անկյունից որ կլինի, որը թույլ կտա իրագործել այս ծրագիրը։ Այսինքն մենք չենք ասում, որ ինչ որ մի կետ, ինչ որ մեկին մենք բացառում ենք կամ դուրս ենք մղում։ Բոլորը, ովքեր կարող են իրենց ներդրումն ունենալ այս գործընթացում, մենք բաց ենք բոլորի հետ համագործակցելու եւ քննարկելու։ Իսկ ինչ վերաբերում է, եթե նույնիսկ դա տեղի չի ունենում եւ օրինակ նաեւ հակառակ քաղաքականությունը իրականացվում, ինչպես այսօր այդ քաղաքականությունը իրականացվում է, ապա դա դեռ չի նշանակում, որ հնարավոր չի դա իրականացնել։ Եվ ինչպես ես արդեն նշեցի, պատմության շատ տարբեր դրվագներ կա, որոնք հենց դա այդ տրամաբանությամբ իրականացվել։ Իհարկե մեր օրինակը մի փոքր յուրատեսակ է, բայց այդպես է։ Ձեզ համար առնվազն պարզ է, ինչ հանգամանքներում լուծարվեց Արցախը։ Կարծում եմ մեծամասամբ այո։ Մեծամասամբ այո։ Պարոն Պետրոսյան, ինտեգրացիայի հետ վերադարձի հետ կապված հարցեր քննարկել եք եւ ինչ տեսլական ունեք այդ մասում։ Ես ներողություն եմ եւս մեկ անգամ խնդրում, դա այդ հարցին եւս չեմ կարող պատասխանել, բայց ընդհանուր շրջանակը քննարկվել է, ընդհանուր շրջանակը, այո, ընդհանուր ոչ թե ինտեգրացիա, այլ վերադարձ, ընդհանուր շրջանակ քննարկվել է, բայց եւս մեկ անգամ ես ներողություն եմ խնդրում այդ հարցերի վերադարձ։ Չեմ կարող որևիցե բան բացարձակ ռուսական միջնորդության բացարձակ որևիցե բան չեմ կարող բարձրացնել, բայց այդ հարցերի շրջանակը, այդ թվում նաև փախստականի կարգավիճակ եւ մնացած ամեն ինչ հետաքրքրող դրան։ Բնականաբար, բայց որևիցե բան ես ելեմ կրկնում, որ ուղղակի չեմ կարող բարձրացնել։ Ուղղակի ուզում եմ ասել, բավականին մեծ շրջանակ է քննարկվել, բայց այլևս բան չեմ կարող բարձրացնել մեր պարոնության համաձայն։ Ես եմ շնորհակալ։